Vad är det som vore smakst? Så är det Elena. Och idag gammalt, gammalt som en kalle lilla rocka. Maxa Kailuma, gnuma ira gortserov, uchi patkeratsnum vor Չի պատկերացնում, որ Էլենը Իրանից ընդամենը մի քանի քայլ է հեռու, ու իրանք հենց հիմա կհանդիպեն, որովհետև երկու մարդ եթե իրար սիրում են, իրենց ճանապարհները անպայման հատվում են։